մենք դրական ենք գնահատում եւ ես կարծում եմ որ այլ փոփոխություն լինել չի կարող չի կարող մենք այսօր այսօրենք ընդունենք մեկ էլ այսօրենք մի տարի էլ աշխատե հետո գիտեք քաղաքական ուժերով հավաքվենք ասենք հնարավոր չի պետքա հետ վերադարձնենք Պարոն Մարուկյան Պարոն Մարուկյան դուք ինձ խանգարում եք ասում խանգարում եք դուք ինձ շնորհակալություն Պարոն Միքայելյանի համապատասխան կոճակը սարքեք խնդրում եմ Կողմի կոճակը սարքեք Ախր եթե գլուխ եք գովում Նիկոլի Շուքի ստվերի տակ հիշեք եթե ձեր նախնդրական երյակը առաջի տեղում լինի Նիկոլի ուսապարկը երկրորդ տեղում լինի Նիկոլի դուխով կեպկեն, երրորդ տեղում լինի Նիկոլի հազը, դուք 1.80% ձայն եք հավաքելու։ Իսկ եթե ռեյտինգայինով այնտեղ որտեղ ես ընդնում, դնի ոչ թե կոնկրետ ֆիզիկական անձանց սելֆի ձողիկը Նիկոլի, էլի առաջի տեղն է գրավելու։ Այս հարգելի պատգամավորներ, հարգելի տիկնայք պատգամավորներ, դիմակը զարդ չի, դիմակը խնդրեմ շարունակել կրել։ Ինչ եք չպսնում, տիկին Սամսոյան, չեք ուզում դուրս եկեք։ Չպցնելը որն է։ Եկեղեցու առաջ եմ երթվում։ Այո, պարոն գեներալ, արժանի եք, գովեստի, որ կնոջը թեթ ես կրվել անգամ, տեղյակ եմ ամեն ինչի։ Ես կհրաժարվեմ մանդատից այն ժամանակ, եթե իմ պատկերած երկիրը լինի, ժողովրդի վիճակը լավանա, վարկերը փակված լինեն, բարեկեցիկ լինի, զարգանա, բոլորի դեմքին ժպիտ լինի, այո, ես իմ կյանքով արդեն կապրեմ։ Համսոնյան, ես ներողություն եմ խնդրում, բայց ես ամուսնացած եմ, առաջարկում եմ իմ մասին ավելի քիչ խոսել, դա տգեղ է դիտվում, ասեմ, որտեղ անընդհատ իմ մոտ տպավորությունը, որ ձեր մոտ ինչ-որ մանյակալ բան է, բայց ես ձեզ չեմ պատասխան, ես պատասխանելու եմ ձեր փեշի հետևում պահկված Էդմոն Մարուկյանին, որը որ մեկ Գյորգիսյանին է խնդրում, որ իր տեղը ելույթ ունենան, մեկ ձեզ է խնդրում, որտեղ ինքը չի իշնում մեր մակարդակին ելույթ չի ունենում։ Դրա համար ես պատասխանելու եմ իրեն, պատասխանելու եմ միշտ, պատասխանելու եմ ասելու եմ այն ամենը, ինչ մտածում եմ։ Ես հասկանում եմ ծանր տարավ, երբ որ ես Միքայել Մինասյանին Միշիկին բան ասեցի, ոչինչ, տենց էլ ալում, բոլորս գիտենք։ Անպայման պատմեք, անպայման պատմեք, դա միայն դու ես, դուքով կխոսես սրանից հետո։ Կետաս Միշիկի հետ դույով կխոսես։ Եվ իմ քայլը խմբակցությունը, հանգստ հոգնածը դու ես, չի կարելի, պարոն Մարուկյան, հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի, քաղաքական տրապկա, հանգստացի։ Դալիճում լրություն։ Ну, после такого яркого выступления... Ты выступать не хочешь, да? Александр Григорьевич, мне остается только поблагодарить. Главгосударств Евразийского экономического союза. Ձեր դիվանագիտությունը ինչ ա եղել։ Հետևյալ ինչքան օտար անձնագրով մարդեք տեսեք կոշիկները լիզել եք, ձեզ էլ թվացել ա թե հետատի։ Այ անինքնասերներ։ Ու ողբերգությունն ենա, որ դուք բոլորի կոշիկները լիզել եք մեր անունից։ Բայց մենք կոշիկ լիզող չենք, դուք եք կոշիկ լիզողը։ Դուք լիզել եք եւ լիզելու եք։ Այսօր եք վազում Եվրոպաներում, Մոսկվաներում, ինչքան կոշիկ եք տնում, լիզում եք։ Այդպես է միջև կյանքներիդ վերջը լիզելու եք սրա նրա կոշիկները, կոշիկ լիզողներ։ Եկելա, պարոն Մարուկյան, դուք ձեզ կորեկտ պահեք, դուք հետ ձեզ կորեկտ չեք պահում։ Լավ, այդ հումոր հետ կատակ։ Նույնիսկ ծիծաղն ա կեղծ, իտալական օպերայից վերցրած ձեր ծիծաղը, ես հասկանում եմ ուր է ուղված եւ վստահ եմ որ տարբեր քաղաքներում Իտալիայի դա կգնահատեն բայց ասենք գիտեք ինչ այնes տպավորությունը որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մի պահ պետք է մոռանա ով այս դալիճում ինչ է խոսացել ինչպես է պահել բնականաբար ծիծաղելի բան է քաղաքացիոր չի լինում այդպես որ լինի կարելի է երբեմն նաև գյուղացիոր հայտարել այդպես հերթականությամբ գնալ տոները որոնք ժողովուրդը ընդունում է եւ ոչ բոլոր տոներն են ժողովուրդը ընդունում
դա ոչ թե մեր ասելով է կամ իշխանության ասելով է, այլ ինքը ժողովուրդը կարողանում է իր տոները ընդունել։ Այն այն մի բանը հերիք չի, որ ասում ա, լևոն եմ գոռացել, ասում ա, մի պալոչկա կալվասա էլ ինձ տուր տանեմ, ինչի, ցույցի է եկել, որ մտնեիր, խանութի ապակիները կոտրեիր, որ շաքարավազի պարկը ուսի դներ տանեիր, կամ կապչունի երշիկի կարոպկան, ամոթ, հազար ամոթ, ամոթ է, ամոթ, ես տեղյակ եմ ամեն ինչից։ Մեկը մերժվելու է, բայց պետք է ասեմ։ Հարգելի գործընկեր, այս մի նախագիծն է, վերաբերում է նույնասեռականների և սեռափոխված անձանց կողմից երեխա որդը գրելու արգելքին, բայց թե ինչը ստուգենք։ Եթե ամուսնության ժամանակ կասկած կա, որ նույնասեռականա, թե չէ մի բան կարելի է ստուգել։ Այդո որ դեմ ա քվեարկելու, չեմ ուզում վիրավորել, խնդրում եմ, որևէ մեկի ես ոչ վիրավորելու իրավունք ունեմ, ոչ ցանկություն, որ պետք լինի բան ասել, տեղ կա, դրա համար ժամանակ կա, հանգամանքներ կա, բայց ասենք հիմա ով որ կողմ ա դեմ ա քվեարկելու, այդ մարդը կուզենար իր ընտանիքում այդպիսի երևույթ տեսնել։ Ինչ ես չէ, ինչ է կարան Պետրոսյան, ինչ եք խոսում, դուք կուզենաք ձեր ընտանում, էդ ինչ ազնավորված բան էր, մի հատ է քֆուրդը մեկ քվեարկելու վրա։ Ո՞վ անունն է, որ ազնավորված է, հենց ասելու բան է, հարց եմ տալի։ Սրա ձեր ձևը արդեն չափու սահման չունի։ Հիմա մեկը հելնի ասի, այս օրենքին ով որ դեմ քվեարկի իր ընտանիքում սենց։ Ես, Փաշինյանը եւ մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք այ հարգելի հանրապետականներ, վաղը մի ուրիշ հանրապետություն կլինի, քրական գործեր կառուցվեն, ձեզ կնստացնեն, դուք կարիք ունենաք, որ մենք այցելենք ձեզ, ասում են, չէ, ոչ, դա չի լինի, բան, եւ այդ ձեւով մերժում էին։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, սա իմ մոտ դեժավյու առաջացնում, վաղը մի ուրիշը դուք երեք մի իշխանություն, էլի քրական գործեր են լինելու, այդ քրական գործերով մարդիկ են լինելու քրեակատարական հիմնակներում, հնարավորություն տվեք ձեզ այցելենք, այ ձեր ցավը տանենք, թողեք գանք ձեզ տեսնենք, այ ձեր կյանքի ղուրբան լինենք, այ ձեր գլխի ղուրբան։ Հիմա այսքանը որ դուք որ չեք հասկանում, չեք ուզում ընդունեք, մենք ինչ անենք, նախապատմությունից 2004-ից մինչև 20-ի եկա, էլ ինչ անենք մենք ձեզ համար, որ դուք չդառնաք Հրայ Թոմասյան, ինչ անենք Մարուկյան, բայց 4 րոպեն չի դրած, 4 հոպեն վաղուց անցը, 5-ն էլ անցը։ Լավ, ես ուղակի ձեզ խնդրում եմ, մի եղեք Հրայ Թոմասյան։ Պարոն Մարուկյանը ոնց որ թե, չեմ ուզում է տենց բար օգտագործեմ, բայց ուրիշ օգտագործեմ, ուրիշ ավելի բան չկա, էլի, տեղը չի բերում։ Եվ ես ասում եմ, եթե պարոն Մարուկյանը շարունակելու է տեղը չբերել, ինք հայտնվելու է Արմեն Աշոտյանի դերում, ինք թող ընտրի։ Ամրիկորյան, խոսում են երկրապահից ձեր դուրս գալու մասին։ Թող Ղալլաթեն անն խոսացողները։ Սասուն Միքայելյանի անունն է։ Թող ուզում լի Ղալլաթան անն խոսումա, պարապ, ունեն հաճմեն։ Դուք շարունակելու եք գլխավոր։ 100% հասկացողների գլուխն է իշխան մեծ ուզում լի։ Ֆիրանք էս ընթացքում ենքան բան են հերքել, որ իրանց հերքումով այսօր մազերս չի չորանա։ Ինչը որտեղ կա, ուղղակի զարմանալի է, Ալիևին այսքան հարց չեք տալիս, ոնց որ մեզ պարոն Գասյան, ՀՀԿ-ն թե ՊՀԿ-ն։ Իմ տերը Աստված է, իսկ քո տերը չգիտեմ ով է, իմ տերը Աստված է, իսկ քո տերը հավանական է շատերն են, տղա ջան, ես տեր չունեմ, ես քաղաքական ասեցի քեզ, չէ՞, ես միակ մարդկանցից մեկն եմ, որ տերեր չեմ փնդրել մինչև այսօր, մի բան էլ ես եմ ուրիշներին տեր լինում, իսկ դու մի տասատ կունենաս։ Հարգելի սիրելի ժողովուրդ, առաջին հերթին ես ուզում եմ ձեր բոլորին ողջունել իսրտը, ես այսօր այստեղ եմ, ձեր հետ, ձեր կողքին կանգնած եմ, եւ դրա համար ես շատ հպարտ եմ, որ այսօր այստեղ եմ, ձեր կողքին կանգնած։